Երեկ-երեկոյան Արմավիայի արտահերթ չվերթով Հայաստան եկան 50 սիրիահայեր։ Ինքնաթիռի բոլոր տեղերներ զբաղեցված էին։ Սա ազգային փոխադրող Արմավիա ընկերության հայտարարած լրացուցիչ առաջին չվերթն էր։ Իր միջոցներով իրականացվող լրացուցիչ չվերթի տոմսերի գները չեն նվազել։ Դրանք տատանվում են 117,000 դրամից մինչև 192,000 դրամ։ Մինչդեռ ուղևորներին սպասողներից մեկն Ազատություն ռադիոկանին ցույց էր տալիս 2 տոմս, որի գները 1 ուղությամբ կազմում էին 233,000 և 206,000 դրամ։ Այո։ 200, ես ինչքան ա։ 206,000, 600, մի տոմս։ Էդ երբ ա էդ, այդքանը դուք եք վճարել, երբ։ Ես երեք առաջի օր։ Դա եկա բիզնես կլասա, թե ինչ։ Իսկ դե մի հատն է, մի հատ բիզնես կլաս։ Բիզնես կլաս։ Մի հատն է, մի հատ են, սա 200։ Որտեղ Արմավյան ասում ես, որ ասեք իրանց, որ չէ։ Հալեպից ժամանակավորապես ընտանիքով Հայաստան տեղափոխվեց հալեպաբնակ Աբրահամ Վազիրյանը։ Քոց ունի ինք, բայց բադեված մեծ քեցին եկանք։ Խանութը կոչեցին եկանք։ Վտանգավոր է խանութ աշխատեցին։ Այո, վտանգավոր։ Հետդարձի 5 տոմսի համար նրանք վճարել են 3000 դոլար։ Ընտանիքը բնակվելու է հարազատների տանը։ Աբրահամն ասում է, որ տոմսերը թանկ են, եթե էժանանան Հալեպի հայերը դուրս կգան երկրից։ Երեխեքը չեն վախենում։ Վախնում, ամենը վախը։ Վախան փախանիշտ է եկան։ Ամեն Հալեպի հայ հոս Հայաստան եկան։ Քիչ մնաց հայանդեղ, շատ չի գա։ Բայտում է, բադեված է, ամեն ինքան է։ Նրա կինն էլ Անի Մկուչյանը հավելում է, որ շատերն ուզում են ավտոբուսներով տեղափոխվել, բայց վախենում են, քանի որ ցամաքային ճանապարհը դեպի Հայաստան վտանգավոր է։ Ուզեն փասերով ալգար ադով ալ անգարելի է մեկելա, շատ կվախնան ելալու։ Տնից վախենում են դուրս գալ։ Անշուշտ։ Ամուսինները պատմում են Հալեպում շարունակվող կրակոցների, ծեծի, սպանությունների մասին։ Նրանք նշում են, որ Հալեպից օդանավակայան տանող ճանապարհի որոշ հատվածները վերահսկող ապստամբները կառավարական զորքերի տանկերը պայթեցրել են, ստուգում են ավտոմեքենաները, ուղևորների փաստաթղթերը։ Օդանավականի ճանապարհին այրված ավտոբուսներ կան, ասում են նրանք։ Ավտոբուսները այրած, դրած ճամփաները, որ ժողովուրդը վախնա, տեսնի ինչ կլագոր իրենց հետը։ Եմ ինչև ելանք ջեշը քորոգեցած։ Իսկ մյուս կողմը ձեր պասպորտները ստուգում էր։ Չի ուզեցին, մեր հետի շոֆերը սա հայ են, յանի ճամփորդեն գորփան։ Խալաս, ցինկացեք։ Իսկ ուրիշներին ստուգում էին, սիրիացիներին ստուգում էին։ Սիրիացներուն կգեցնեն գոր, այո։ Մասմը իրենց քեֆին համար, մասմը կգեցնեն, մասմը գնային։ Ամեն բան գնեն։ Իցա գծեցենա, գմոթենա, գզանենա, ամեն բան գնեն յանը։ Ոչ ճակոց մատի է։ Զորքը չէ։ Զորքը չէ, հա։ Գիտեմ։ Դանը մենք վախով անցանք, վախով։ Եմ ինչեմ զորքը չէ։ Մինչև օթագայան եկանք, ցե, յանը վախով եկանք, ցա։ Յանը շատ վախնալիք է ճամփան եւ ամենը թանգերը բայտերցեն, օթոները զարգեն ամենը։ Ֆրանսիայում բնակվող Սարգիս Ջարիկյանը հալեպ էր մեկնել ծնողներին տեսակցության։ Նա պատմում էր, որ օթանավականի ճանապարհին ապստամները իր փաստաթղթերը եւս ստուգեցին։ Սկիզբ ինքը իրենք կային տերորիստները, բայց միան թղթիկները գուստուկեին, ատես վերջ չէ, օքեյ։ Իրենք ստուգում են թղթիկները։ Այո, անսնակիրները գուզեն, ատես վերջ չէ, այո։ Շատ սիրահայեր սակայն զգուշանալով են խոսում, ասում են, որ Հալեպում վիճակը լավ է, իսկ ով հակառակն է պատմում, սուտ է խոսում։ Ինչպե՞ս է։ Լավ։ Ամոր դեսե սուտ կխոսի։ Ինչը սուտ կխոսի, մի հատ ասեք իմանալ։ Քաղաքական ճակ։ Լավ վիճակ է հիմա։ Շատ լավ վիճակ է։ Բայց ինչ եկեք, եթե լավ վիճակ է։ Հայաստան դեպի շատ լավ է, շատ լավ է։ Շատ շատ լավ է։ Հայաստանները լավ է։ Եվ Իրաքյան լավ է։ Ամոր ցեզի գսե որ քեշը սուտ սուտի։ Ահա։ Արտաքին գործերի նախարարության տվյալներով այս տարվա 7 ամիսներին Հայաստանի մուտքի 3000 վիզա է տրվել Սիրիայի քաղաքացիներին։ Արմավիայի տվյալներով 1 ամսվա ընթացքում Հալեպից Երևան է տեղափոխվել 492 մարդ, իսկ Երևանից Հալեպ է մեկնել 4 անգամ քիչ ուղևոր։ Ազգային ժողովի ընտրություններին Գյումրիում ԲՀԿ-ից ու ՀՀԿ-ից հետո երրորդը ժառանգությունն էր 8000-ից ավելի քվեով։ Հենց այս հանգամանքն էլ հաշվի առնելով ժառանգությունը մտադրություն ունի Գյումրիում քաղաքապետի սեփական թեկնածուով մասնակցի ընտրություններին։ Կուսակցությունը դեռ վերջնական որոշում չի կայացրել, բայց շրջանառվում է, որ ժառանգության Գյումրիի պատասխանատու Վահագն Հովանիսյանն է լինելու քաղաքապետի հավանական թեկնածուն։ Հոգեբանորեն պատրաստ։
պատրաստ ասել է լայն հասկացությունը, տարբեր հարցեր կան այստեղ եւ կան աշխատանքային գործընթացներ եւ կարողաց կան ֆինանսական հարցեր, որոնք պետք է ճիշտ հաշվարկվեն եւ նոր մենք փորձենք դրանց զարգացնել։ Ի տարբերություն Ժառանգության, Հայազգային կոնգրեսը որոշել է արդեն, որ Գյումրիի քաղաքապետի ընտրություններին չեն մասնակցելու։ Քաղաքապետի ընտրաշավը իմ խորհրդանշումը տանալու է նույն ձևով, ինչ որ եղել է տարիներ շարունակ, նույն զորավարության, դաբրոների, շանտաժի, ընտրակաշարքի, ընտրակերտկերի այն մթնոլորտում։ Չենք ուզում խառնվել այդ հերթական կամպանիայի և մեր մասնակցությամբ, այսպես ասած, լեգիտիմացնելու ընտրաշավը, եթե արդեն իսկ Գյումրու քաղաքապետի ընտրությունները շահկանում է Բաղրամյան 26 հասցեի հետ։ Արդյոք հավանական համարում են քաղաքապետի որևէ թեկնածուի սատարելը, հարցրի Մուրադ Գրիգորյանին։ Իսկ ով է ասել, որ բանադիր պետք է սատարի որևէ մեկ թեկնածուի, որն է գրված նա։ Շուտով ամսի 5-ից կլինեն պաշտոնական առաջադրումները, կտեսնենք ովքեր են առաջադրվում, կհասկանանք ինչու են առաջադրվում, կնայենք, կլսենք, կկարտանք իրենց նախընտրական ծրագրերը և դրանց հետո դեռ նայենք որոշենք, կսատարենք, թե տարապես չենք սատարի ոչ մեկին, կաջակցենք, թե ոչ։ Հիշեցնեմ, որ առայժմ պաշտոնապես քաղաքական երկու ուժ է հայտարել, որ մասնակցելու է Գյումրիի քաղաքապետի ընտրություններին, ԲՀԿ-ն առաջադրելու է Սամվել Բալասանյանի, իսկ դաշնակցությունը Հովսեփ Սիմոնյանի թեկնածությունը։ Հաղթանակ զբոսայգու լճում փորձարկվեց բնապահպանների պատրաստած էկո նավակը։ Հարյուրավոր պլաստիկե շշերից պատրաստված նավակը ակտիվիստները խորհրդանշականորեն թեղուտ են անվանել, կամ ինչպես իրենք են կատակում, թեղուտիկ։ Իհարկե ապով ամենը ճիշտ կառուցածը նավակը ավել չի դեռ փոքր թեղուտիկը արդեն լավ վիճակում է, հաջորդը կլինի մեծ թեղուտը, նա կլինի 20 հոկանոց ու ավելի հզոր, հուսանք որ Գինեսի ռեկորդներում կգրենք։ Ինչքան ժամանակում կառուցվեց թեղուտիկը? Եթե պաուզաները չհաշվենք 4-5 օր։ 4-5 օրում հավաքեցիք և մոտավորապես քանի պլաստիկե շիշե եք օգտագործել? Հաշվարկով գալիս է 600։ Եթե այս էկոնավակը առավելագույնը 3 ուղևորի կարող է տեղափոխել, ապա շուտով կսկսվի շատ ավելի մեծ նավի կառուցումը։ Բնապահպանները արդեն հավաքում են պլաստիկե շշերը։ Թեղուտ էկոնավը լողալու է Սևանում, ուղևորների համար էկոլոգիական քարոշչություն իրականացնելով։ Մարդիկ, ովքեր կան նստեն այդ նավը, պիտի մենք իրենց դրոցիկներ բաժանենք թեղուտի հետ կապված, բացատրենք թեղուտի հիմնախնդիրը, որով նավը ինքը թեղուտի դրոշն է գրելու, և առհասարակ հանքարդյունաբերության վտանգը, որը սպառնում է Հայաստանին։ Ձերի հետ շշերել հավաքեք, ստավի համար։ Ճիշտ է։ Ամառային այս օրերին մեր թանգարանն ու ցուցասրահները առավել մեծ թվով դերսից ժամանած այցելուների են ընդունում և այդ շարքում իհարկե ամենաշատը այցելուներ է ունենում Հայաստանի ազգային պատկերասրահը, որի տնօրենը Փարավոն Միլզոյանը մեր զրույցի ընթացքում շեշտում էր, որ ոչ միայն զբոսաշրջիկ այցելուների են ընդունում պատկերասրահի հիմնական ցուցասրահներում այս օրերին, այլև չեն դադարեցնում ցուցահանդեսային գործունեությունը։ Այսինքն միշտ ազգային պատկերասրահում աշխատանքը
Եռում է։ Ահա առաջիկայում եւս երկու նոր ցուցանդես ունեմ։ Փարիզից բերվելու են մեր հայրենակից պարոն Ջալոյանի գորգերի հավաքածուն, որը կներկայացվի առանձին ցուցանդեսում, հետո էլ նախատեսված է հանրահայտ Ռոբերտ Ֆալկի ցուցանդեսը, նաեւ Զախար Խաչատրյանի հոբելանական ցուցանդեսը։ Գիտեք, մենք մինչև անգամ շատ երկրներից ստանում ենք ցանկություն, որ մեզ մոտ ցուցահանդես բացեն։ Ազգային պատկերասրահը արդեն ունի իրեն համբավը։ Հիմնախնդիրները որոնք են ձեր։ Գիտեմ, որ մեծ հսկայական հաստատություններ շատ կլինեն։ Գիտեք, նման թանգարանները միշտ ունենում են պրոբլեմներ, դրանք լուծվում են եւ ժամանակի ընթացքում։ Այո, մեր հիմնականը դա օդափոխության կառույցն է, լիֆտերի վերանորոգման կառույցն է։ Շենքը լինսի հիմնադրամով 10 տարի առաջ վերանորոգվել է, այսօր անհրաժեշտ են նոր վերանորոգումներ, նոր սրահների ձևավորում, այսինքն միշտ աշխատանքը այնպես է, որ պետք է շարժման մեջ է, դրա համար միշտ էլ աշխատանք կա։ Համապատասխանում է ազգային պատկերասրահ Հայաստանի, ասենք ժամանակակից նմանատիպ մեծ թանգարաններին, որպես կառույց, որպես… Չէ, ես հենց առաջի օրը դեռ 10 տարի առաջ ես ասել եմ, որ այս շենքը չի համապատասխանում ազգային պատկերասրահ եւ ամենաթույլ կողմը նաեւ որ 3 թանգարան եւ ֆիլհարմոնիան գտնվում են մեկ ընդհանուր կառույցի մեջ։ Հույս ունեք, որ երբեւե Հայաստանի ազգային պատկերասրահը առանձին շինություն ունի։ Իմ կարծիքով այդ հարցով մեր ղեկավարությունը մտածում է եւ ինչու՞ չէ, ես մի քիչ էլ տեղյակ եմ, որ այդ հարցը իրենց անհանգստացնում է, համոզված եմ, որ մոտակա ժամանակներում այս հարցը մոտակա։ Դե այնպես հաստատվի, ոնց որ ստացվում է, որ մոտիկա պետք է լինի։ Ցանկությունն այդպիսինն է։ Ամերիկացի 21-ամյա Քևին Քրուկշենքը ԱՄՆ-ի խաղաղության կորպուսի կամավորներից է։ Նա 2 տարի առաջ եկավ Հայաստան եւ կամավորական աշխատանքներ կատարելու նպատակով գործուղվեց Վարթենիս։ Իդեպ Քևինը 2 տարվա ընթացքում սովորել է հայերեն լեզուն, բավական վարժ խոսում եւ կարդում է։ Իմ տպավորությունը սկզբից Երևանում, օտանավականում շատ տարբեր էր Ամերիկայից, շատ տարբերություններ կան։ Առաջին բան, որ նկատել եմ, դա սովետական ավտոմեքենաները մենք չունենք, այդպես բան չկա Ամերիկայում, եւ շատ հետաքրքրված էի։ Հետո մշակույթ, չգիտեմ, լավ տպավորություն թողնեց ինձ վրա։ Քևինը 2 տարի աշխատել է Վարթենիսի միջազգային կազմակերպություններից մեկում, կազմել է բիզնես նախագծեր, խորհրդատվություն իրականացրել, օգնել մարզերում գործող հասարակական կազմակերպություններին, ապրել է հայ ընտանիքում։ Ես ոչ մի բառ չգիտեի, երբ որ եկա Հայաստան։ Ես ապրում եմ ընտանիքի մեջ, հայ ընտանիքի մեջ, եւ մենք ձերկով, ոտքով խոսում ենք, բայց դեռ շատ դժվար է։ Հետո մեր մշակույթը շատ տարբեր է, եւ երևի իմ ընտանիք, մեր գյուղը չէին հասկանում ինձ, եւ նույնպես հակառակ, ես չէի հասկանում նրանց։ Նա ասում է, որ Հայաստանում կյանքը շատ դանդաղ է ընթանում։ Ազատական չի, չեն կարող ազատ լինել դուրսում տղաների հետ կամ այդպես զարմանալի է։ Իսկ ինձ հավային պայմանները ոնց է գյուղի կեզ համար։ Պայմանները լավ էին, բայց ժամանց մի քիչ, չգիտեմ, դանդաղ, ամեն ինչ դանդաղ է գնում Հայաստանում։ Մենք Ամերիկայում մի շտապում ենք, բազվազում ենք ինչ-որ տեղ, չենք սպասում, չենք վայլելում մեր բնությունը, մեր հարևաները, բայց դուք անում եք։ Մարզերի, հատկապես գյուղերի բնակիչները շատ լավն են, ասում է Քևինը, եւ հավելում, որ իր հանդեպ միշտ շատ բարի են գտնվել։ Ամեն ինչ համով է Հայաստանում, ամեն ինչ բնական, արհեստական բան չկա, դա լավ է։ Ես չեմ կարել խաշ, վախնում եմ խաշից, բայց ամեն ինչ լավ է, քյուֆտա, դոլմա, խորոված, ամեն ինչ սիրում եմ։ Քևինը քաղաքից քաղաք, գյուղից գյուղ շրջել է երթուղայիններով, որոնց մասին կարծիքը բնավ էլ բացասական չէ։ Մենք ավտոբուսներ ունենք, բայց գազել
չկա, բայց շատ եմ սիրում գազելները, որովհետև հեշտ է, դու նստում ես, փող ես տալիս, տոմս չկա, պեջի, որ դու առաջ զանգես, լավա, մի քիչ հարմար չի, բայց լավա։ Մենք շապատից Քևինը կվերադառնա ԱՄՆ, ընտանիքն ու ընկերները անհամբեր սպասում են վերադարձին, սակայն ինչպես ինքը նշեց, շատ կկարոտի Հայաստանն ու հատկապես արդեն հարազատ դարձած Վարդենիսը։ Նորից կգամ Հայաստան, ես շատ լավ եմ զգում, երբ որ մտածում Հայաստանի մասին, սա իմ երկիրն է, գիտեմ, որ ես շատ կկարոտեմ մեր ժողովրդին և չգիտեմ ձեր երկրին, շատ հատուկ հաճելի տեղ է։